Հայրական օջախում ծնվելուց անմիջապես հետո մկրտված ճրականունն ու տատիս մաղթանքներն առաստված, երևի տիեզերքի հետ կապակցված լինելով իրականացան։ Ամեն տարիքում կյանքն ինձ համար նախապատրաստում է հետաքրքիր փորձություններ։ Դրանց միջով անցնելուց հետո միայն, երբ հանգիստ շունչ եմ առնում, հասկանում եմ այդ փորձությունների կարևորությունն ու իմաստը։ Վաղ տարիքից ստեղծագործելը դարձավ կյանքի շարժիչ ուժը։ Ազգային երգը երևի ինձ տրվել էր ծնվածը սորվանից, որն այնքան հասունացավ իմ մեջ, որ կապեց բեմը։ Ամեն օր նոր բան էի սովորում, փորձում էի սասունցու գենն ավելի հզորացնել, բայց ժամանակի ընթացքում հասկացա, որ դա արյան կան չէ, արյան միջով է հոսում, մնում ու փոխանցվում։ Մանկուց լսում էի ծնողներիս, տատ ու պապերիս պատմությունները հայի հարատև պայքարի մասին ու հասկանում, որ այդ պատմություններով էլ հզորանում եմ։ Ժառանգեցի հորս անկատար երազանքներն իրականություն դարձնելու կիսատ թողած գործը։ Սկսեցի ավելի շատ ապրել ազգային երգով, պարով։ Դա ինձ տրված ամենամեծ ժառանգությունն էր։ Բայց բեմը զիջեցի, բայց չթողեցի։ Երգս իմ հետ տարա այնտեղ, ուր իրական երգերն են ծնվում։ Պատերազմի դաշտ։ Դուրը որ չեմ օռնամ, գերթամար ցախ ճակատամար, Պապե Աստված վերադառնամ, գերթամար ցախ ճակատամար, Պապե Աստված վերադառնամ։ Այն ամենը ինչ տեսել էի մարտաֆիլմերում, Արցախյան առաջին պատերազմի մասին պատմող տեսանյութերում, հորս ու մորս պատմածներում, ընտանիքի կորստի մատյաններում, այդ բոլորին ներկա եղա հոգով, սրտով, աչքերով ու էությամբ։ Ամենը, ինչը կապված էր հայրենիքի, հողի, զենքի, վրեժի հետ, ապրեցի իմ իրական կյանքում։ Ինձ էլ բախտ վիճակվեց զենք վերցնել ու կանգնել հողիս վրա ոտք դրած, մարդկության չարիք թուրքի դեմ։ Հայոց հողը սիրեցի ծնողիցս առավել, որի համար երբեք չեմ զղջացել ու չեմ զղջա։ Մեկնեցի մարտի դաշտ, հույս ունենալով թուրք սպանելով մեղմել դարերով եկած վրեժի ծառավը։ Երբեք չէի պատկերացնի, որ վաղուց անցյալ դարձած նորեն կկրկնվի, ու դա կտեսնեմ արդեն նաև ես։ Երևի սա էլ էր փորձություն, որը դեռևս իր վերջնակետին չեմ հասցրել։ Ինձ էլ ճակերտավոր ասած բախտ վիճակվեց ներկա լինել այն ամենին, ինչը հայտնի է հողը հոգով սիրող հային։ Հայտնվեցի այնտեղ ու այն պահին, որտեղ կար իմ ու հողը սուրբ համարող նվիրյալների կարիքը։ Հայտնվեցի այն ժամանակ, երբ հողն արդեն երկար ժամանակ տղեկի արյունով էր ջրում։ Տեսա, զգացի, որ ամենացավոտն էր, կորցրի։ Տեսա պայքարի դուրս եկած մարդկանց, ովքեր մահվան աչքերին քմծի ծաղով էին նայում։ Տեսա թույլի կողքին կանգնած ուժեղին։ Տեսա հայի հզոր ու արդար տեսակին։ Տեսա մարտի դաշտից փախնող հայ տականքին, որ հետո պետք է դառնար իբր հերոս։ Տեսա, մտապահեցի, որ պատմեմ։ Արցախ հասնելու առաջին պահից որոշել էի ողջ մնալու դեպքում պատմել ամեն ինչ տեսել եմ զույգ աչքերով։ Ականջես լսածներն ու ներսից եղածը պատմեմ բոլորին։ Երբեք չէի պատկերացնի, որ օրերից մի օր գիրք կգրեմ։ Կգրեմ մի բանի մասին, որը հայի կյանքի ցավոտ, բայց անբաժան մասն է։ Կամավորի օրագիրը գրեցի պատերազմից մի քանի ամիս անց, անցնելով տառապանքի ճանապարհով, մտովի ետ գնալով պատերազմական օրեր, կռիվ տալով մտքիս ու սրտիս հետ։ Գրեցի, որ մարդիկ ավելին իմանան, ծանոթանան նրանց հետ, ովքեր արեցին ամենահերոսականը, բայց մնացին լուր, առանց մեդալի ու կոչումների։ Գրեցի, որ դառնա գաղափար, շատերին ոգեշնչման միտք։ Գրեցի, որ հասկանան ու մի պահ ապրեն այդ զգացումը։ Գրեցի առանց մի տարր հորինելու, որ փոխանցեմ կամավորի ապրածն ու տեսածը։ Գրեցի ինքս իմ առաջ պայման դնելով, նորից գիրք կգրեմ միայն այն ժամանակ, երբ կրկին ու վերջնական կազատագրենք Բերդաքաղաք Շուշին ու իմ հաղթական երգը նորից կզրնգա Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու կամարների տակ։